Վերականգման աշխատանքներ Գելաթյում։ Վերոնշյալ վանական համալիրը եւս 1 մարտահրավերի առաջ է կանգնել։ Վնասված որմնանկարների վրա մանրեներ են նկատվել, նաեւ ոչ պատշաճ կերպով կատարված վերականգնողական աշխատանքների եւ ոչ պատշաճ տանիքի ծածկման արդյունքում։ Հավանական բակտերիալ եւ սնկային գոյացությունները բացահայտել է օտարերկրյա փորձագետների ղեկավարությամբ Աստվածածնի Սուրբ Ծննդյա եկեղեցու որմնանկարների պահպանության վրա աշխատող խումբը։ Պատրիարքարանի ստեղծած խմբը երի հսկողությամբ պատրաստվում է վանական համալիրի վերականգնման նոր նախագիծ, որի համար կատարվում են հատուկ ուսումնասիրություններ։